Immer Formulare, nein, Formulare senza Texte. Ihre Kollege, der Praktikant Muni Kassem aus Ägypten, ist neu in Hamburg. Der Kollege, Praktikant Muni Kassem, Ägyptos sitzt. Hamburgum, Nore. Nore, Egelel, Hamburg. Er ist 25 Jahre alt und spielt seit Jahren Handball. Նա 25 տարեկան է և մի տարի է, ինչ խաղում է ձեռքի գնդակ, հանդբալ։ Jetzt möchte in einem Verein Fußball spielen. Հիմա նա ուզում է ինչ-որ մի ընկերությունում ֆուտբոլ խաղալ։ Er ist Anfänger und möchte sofort mit dem Spielen beginnen. Նա սկսնակ է, Anfänger նշանակում է սկսնակ։ Er ist Anfänger und möchte sofort mit dem Spielen beginnen. Նա սկսնակ է և ուզում է անմիջապես խաղալ սկսել. Sofort նշանակում է անմիջապես, առնչ ժամանակ կորցնելու, sofort, կարևոր բառը հիշի։ Er hat ein Formular für die Anmeldung in einem Sportverein. Նա սպորտային ընկերություններից մեկում գրանցման ֆորմուլյար ունի։ Անմելդունգը գրանցումն է։ Անմելդունգ նշանակում է գրանցվել, եթե ֆեղայինը ընկերությունն է, սպորտֆեղայինն էլ սպորտային ընկերությունը կլինի։ Helfen Sie ihm und schreiben Sie für Ihren Kollegen die fünf fehlenden Informationen in das Formular. Օգնեք ձեր գոհեկային լրացնելու 5 բացակայող տվյալները ֆորմուլյարում։ Am Ende übertragen Sie Ihre Lösungen bitte auf dem Antwortbogen. Վերջում տեղափոխեք ձեր պատասխանները պատասխանների թերթիկ։ Լոզունգը լուծումներն է։ Վերջում փոխանցեք ձեր լուծումները պատասխանների թերթիկ։ Այսինքն, ստեղ այս ֆորմուլյարը ինչ որ լրացրեցիր, վերջում այդ պատասխանների թերթիկում պետք է 5 հատ տող տված լինի, այդ 5 հատ տողի վրա պետք է պատասխանները լրացնես։ Հիմի նայենք տեսնենք դու ինչ ես արել, ինչ սխալ ես արել։ Ոնորդը Համբուրգն է, չնայած որ ինքը նոր է եկել Համբուրգ, բայց իր բնակության վայրը Համբուրգն է, ճիշտ ես գրել ապրես։ Բողով թեթիկ կայտը գործունեությունն է, այն անգամ էլ ասացի, աշխատանքը կամ գործունեությունը։ Այստեղ մենք տեքստից տեսնում ենք, որ ինքը աշխատող չի, ինքը պրակտիկանտ է, դրա համար պետք է պրակտիկանտ գրես։ Իր գործունեության վիճակը հիմա ինքը պրակտիկանտ է։ Պրակտիկանտ, տարիքը 25, ու ստեղ գրած է Gewünscht թե Sport, Sport, Gewünscht թե Sport։ Gewünscht-ը ցանկությունն է, ցանկալի սպորտը։ Gewünscht-ն անգամ բացատրեցի, որ ցանկությունն է, Gewünscht-ը ցանկալի։ Ցանկալի սպորտը ինքը ուզում է ֆուտբոլի ֆուտբոլ խաղա այդ ընկերությունում, դրա համար ֆուտբոլ պետք է գրես։ Gewünscht Beginn, Beginn-ը սկսելն է, այսինքն ցանկալի սկիզբը, երբ է ինքը ուզում սկսել։ Այդ էլ սոֆորտ ես գրում, որովհետև ինքը ուզում է անմիջապես սկսի, ինքը ուզում է սոֆորտ սկսի։ Ոչ ինչ որ սխալներ էր արել, այստեղ բարդ բառեր կար։ Հիմա մենք այս տեստերի վրա պարապում ենք, հույս ունենք քո իսկական տեստի մեջ սենց բարդ բառեր չի ինքնի, կամ արդեն մենք պարապած կլինենք, դու արդեն կիմանաս քննությանը։ Բայց ես ֆորմուլյարը հեշտ է, սրանից որ մի 3-4 միավոր հավաքես, էլի լավ է։ Որ լրիվ 5 միավորը ճիշտ լրացնես, 5 միավոր կստանաս ֆորմուլյարից, բայց որ մի 3 հատն է ճիշտ լրացնես, էլի վատ չի լինի։